2024-ից թե դուք էլ ավելի բաներ կտեսնեք կամ կարծում եմ ուշադրությամբ գիտեք, որ թոշակառուների ընտանիքներում հատկապես կալորիականությունը գնալով նվազում է, ձուկ, կարագ, ավելի քիչ են ուտում, այդ նաև մեր հարցումներն ա ցույց տալիս, այստեղ դուք կարող եք չհամաձայնվել իհարկե, բայց եթե ասում եք անկանխիկ գնումներ անելով հետ վճար եք ստանալու, ձեր շրջապատում թոշակառուները կամ եթե այստեղ դուրս գան հարցում անեք ամեն պատահած թոշակառուի, միևնույն է չի բավարարում իրենց այդ թոշակը, երբ որ մենք ենք հարցում անում, մեզ հիշեցնում են, որ ինչու է վարչապետը ասում, կես միլիոնից ավելի թոշակառուների աշխատավարձը դժվար է միանգամից բարձրացնելը, բայց զուգահեռ օրինակ պատգամավորներն են 3 միլիոն մոտավորապես ստանում, որ տարվա չգիտեմ, ինչ ծախսեր ա դա։ Քննչական կոմիտեի պաշտոնյաները Հարցը կձևակերպեք։ պետական ոլորտներում իրենք Հարցը կձևակերպեք։ Ավարտեմ։ Դուք ասում եք՝ մի Հա, կներեք, ես պրոստը տենց Հարցս հետևյալն է, արդյոք դուք համարում եք, որ այն հետվճարները, որ հաշվարկում եք, բավարարում են թոշակառուներին, որպեսզի իրենք բավարար կյանք վարեն, սնունդ, հոսանք, էլեկտրաէներգիա և այլն։ Դե շրջագայությունը կողմ։ Տիկին Ղալեչյան, տեսեք, ուրեմն պետական բյուջեն պետական բյուջե է, որը ունի հազարավոր ծախսեր և կենսաթոշակները դրա ընդհանրապես մեր բյուջեն, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության բյուջեն ամենամեծ բյուջեն է պետական բյուջեի մեջ։ Գրեթե միշտ տենց ա եղել։ Եվ այդ բյուջետային ծախսերը բաշխվում են ըստ գերատեսչությունների և ըստ ուղղությունների։ Եվ ձեր այդ մատնանշած ուղղությունը ամենափոքրիկ, ամենաչերևացող ուղղությունն ա, որ այդ բյուջեի մեջ կա, խոսքը հազարավոր պետական ծառայողների փոխհատուցմանն ա վերաբերում, որոնք աշխատում են, որպեսզի հավաքվեն հարկերը, կարող ենք ընդհանրապես չտալ աշխատավարձեր, որտեղ այդ աշխատավարձերը ոչ էլ մրցունակ են եղել, հիմա մենք փորձում ենք մրցունակ դարձնել և տեսնենք, կհավաքվի պետական բյուջե և կվճարվեն այդ կենսաթոշակները, թե չեն վճարվի, ինձ թվում է պատասխանը շատ ակնհայտ է, դա կտևի ընդամենը մեկ ամիս։ Երկրորդը, իհարկե, մենք ուզում ենք, որ այդ ամեն ինչը ամեն տարի բարձրանա, և մենք հենց այս տարի բարձրացնում ենք կենսաթոշակները, և եթե չհամարեինք, որ կենսաթոշակները բավարար չեն, չէինք բարձրացնի։ Համարում ենք, որ բավարար չեն, դրա համար էլ բարձրացնում ենք։ Բարձրացնում ենք այնքան, ինչքան թույլ է տալիս Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն իր բոլոր մնացած ծախսերով։ Մենք այսօր խոսում էինք այստեղ առողջության ապահովագրության մասին։ Եթե, օրինակ, առողջության ապահովագրությունը ներս չդնեինք և 50-60 միլիարդ դրամով, օրինակ, չավելացնեինք առողջապահության պետական բյուջեն, որի մեջ մտած են 400 հազարից ավել 65 պլյուս տարիքի քաղաքացիներ, կարող էինք այդ գումարները տալ այդ քաղաքացիներին, բայց մենք համարում ենք, որ դա ավելի ճիշտ մոտեցում է, որտեղ այդ դեպքում դու ստանում ես ոչ թե 10 հազար դրամի ամսական գումար, այլ ստանում ես 100 հազարավոր, միլիոնավոր դրամների բժշկական ծառայություն և այդպես շարունակ։ Կամ այլ ոլորտների, ուսուցիչների աշխատավարձեր չբարձրացնենք, զինվորականների աշխատավարձեր չբարձրացնենք, ճանապարհներ, դպրոցներ չկառուցենք և ամեն ինչ ուղղենք ընդամենը մեկ ոլորտի, տենց պետություն չի զարգանում։ Կան առաջնահերթություններ, այդ առաջնահերթությունները բոլորը դասավորվում են և բաշխվում է պետական բյուջեն, որը ամեն տարի աճում է բավական լավ տեմպով, ըստ առաջնահերթությունների, և մեր բյուջեն մոտավորապես 100 միլիարդով, 90 միլիարդով աճել է անցյալ տարվա համեմատ և մյուս տարի էլ էլի այդքանով աճելու է, և նաև մենք ունենք ուրիշ հարց, որը շատ հաճախ էլի այսօր չնայած խոսեցի, մենք ունենք աճող թիվ նաև կենսաթոշակառուների։ Մենք ոչ միայն կենսաթոշակն ենք ավելացնում, այլև մենք շատ ավելի շատ մարդու ենք կենսաթոշակ տալիս, ինչը շատ լավ է, որտեվ կյանքի տևողությունն է աճել, այդ թվում Հայաստանում մարդիկ ավելի երկար են ապրում, և վերջի, ես Ազգային ժողովում բյուջեի քննարկումների ժամանակ ասեցի, վարչապետն ասեց, կարծես, որտեվ թիվը ես էի տվել, թե ինչքան ավելի շատ կենսաթոշակառու ունենք հիմա, քան 2018 թվականին, ու ամեն տարի ավելի շատ ենք ունենալու, որտեղ նորից եմ կրկնում, բարեբախտաբար մարդիկ ավելի երկար են ապրում, և գիտությունն ու բժշկությունը այնքան է զարգացել, որ իրանք շուտ չեն մահանում, ինչը մեր հիմնական նպատակն է։ Եվ այդ տեսանկյունից ես կարծում եմ, որ մենք շատ բալանսավորված քաղաքականություն ենք վարում սոցիալական, ինչը շատ թափանցիկ է, և մենք դրա մասին չենք վարանում խոսել և թե ձեր հետ, թե մեր հայրենակիցների հետ։